վատបាន խոսալուց հետո երևի թու ասեմ առաջի բանը, որ Հանրապետության հովտային եւ նախալեռնային շրջաններում ցերդահարություն 99%-ով չի սպասվում։ Ապրիլ ամսվա, մայիս ամսվա տեղումների քանակը ավել է լինելու հունիսի նորմայի սահմաններում։ Ուրեմն Ջերմաշյանի փոփոխության հետ կապված դետերի հետ կապված ելքերը մեծանալու են։ Ուրեմն նախկինում անցած տարի եղել է դետերից ելքը 60-ից 80%, հիմա մոտավորապես 90-120% են, այսինքն ջրառատել լինելու դետերը, եւ դրա հետևանքով մենք ունենք առանցին դետերով նշած, թե որ դետերի վարարման դեպքում որ ամիսներին կլինի դա, դա մայիսին է սպասվում, որ ջրերը կարող է ավելանան, առաջի 10-օրյակ, երկրորդ 10-օրյակ մի խումբ դետերի համար է, եւ հունիսին մի խումբ դետերի համար։ Այս մասին ինֆորմացիան ես տվել եմ եւ տարածքային կառավարման նախարարություն, եւ մասպեդարաններ, բոլորը տեղեկացված են, բայց կա այսպիսի բան, որ 3-4 օր առաջ մենք կարող ենք հստակ ասել, որ դա վարարում կարող է լինել, թե չէ։ Որտեղ դա կախված է օտային ալիքների եւ ինտենսիվ անձրևներից, դա պետք է նայվի։ Լճերի հետ կապված, ուրեմն Սևանա լիճը հիմա այսօրվա դրությամբ 7 սանտիմետրով պակաս է, բայց դա նորմալ երևույթ է, ինչու, որովհետեւ անցյալ տարվա համար։ Ուրեմն պատճառը նա է, որ անցյալ տարի տաճեր կլիման եւ հոսքը հալքը եղել էր, հալքի ծեղաճերերը լցվել էին Սևան։ Այս տարի չկա այդպիսի բան, ցածուրդ է եղանակը եւ հետո է լինելու։ Սևանա լճի մագարտակը 45 սանտիմետր մոտավորապես կբարձրանա ջրառից առաջ հունիսի 1-ի սահմաններում։ Բայց ջրառից առաջ հունիսի 1-ի։ Ինչքան 45 սանտիմետր, այո, կբարձրանա այսօրվանից ավել կա։ Պարոն Գիրգորյան, կիսում եք այս տեսակետը, 45 սանտիմետր։ Այո։ Մի ամսվա մեջ, երկու ամսվա մեջ 45 սանտիմետր։ Եվ որ սկսվեց հալերը լինելու է։ Ուրեմն մոտավորապես այսպես է, 1 սանտիմետր 12 միլիոն խորանարդ մետր է։ Բազմ պատկում եք, դա մենք կունենանք մոտավորապես ժամանակ 570 միլիոն խորանարդ մետր ջուր ավել, որը այսօր, ուրեմն Արփասևանն էլ երեկ բացվել 200 000 խորանարդ մետր ջուր Երևանից սկսելը գալը, սա էլ եթե հաշվում ենք մոտ 150 խորանարդ միլիոն խորանարդ մետր ջուր, որ պետք է գաս Արփասևանով, սա էլ ավելացնելու բանը։ Տարվա վերջին, դեկտեմբերի վերջին, հունվարի 1-ին, դրությամբ 20 թվականի, այսպես ասեմ, Սևանի մագարտակը 5-ից 10 սանտիմետր ավել կլինի այս տարվա համար։ Ջրառից հետո։ Ուրեմն, մյուս լճերի հետ կապված, մենք ունենք Սիբան Ախիրյանի ջրամբարում այսօր պակաս է անցյալ տարվա համար, նորից ցերդի հետ կապված հարց է սա եւ չի լինում։ Այստեղ կլինի կասկած։ Այսինքն կներեք, որպեսզի բարձր լինի, անցած տարի եղանակը ավելի տաք հայղել, ձները ավելի շուտ են հալվել եւ մակարդակը ավելի բարձրացավ, ինչը վատ է։ Այս տարի ավելի լավ սցենարով են գնում, որովհետեւ տարին մի քիչ ձգվում է, նաեւ հալոցը հույս ունենք բնականոն կլինի, հա։ Այո, այո։ Հույս, ուրեմն էս էլ է կարևոր։ Աբարանի ջրամբարը, Ախուրյանի ջրամբարում ջրառից առաջ կլինի մոտավորապես 90-ից 95% լցվածություն։ Ուրեմն Արփի ջրամբարում, այստեղ խնդիր կա, Արփի ջրամբարում տարածքային կառավարման նախարարությունը դիմել է մեզ, որ նայենք, տեսնենք այնտեղ պատվարի հետ կապված խնդիր կա։ Դե մի քանի բաներ կա, բնապահպանական խնդիրներ կա, ջուրը շատ լցվելու դեպքում այնտեղ կարմիր կնքում հայտված թռչունների խնդիր կա, ուրեմն ջուրը շատ լցվելու դեպքում թերակղզին, կղզին դառնում է թերակղզի, չէ՞, այդ դեպքում վերանում է թռչունները, որտեղ աղվեսները վնաս տալիս։ Հակառակ դեպքում, եթե ջուրը շատ է լցվում, այս դեպքում արդեն կղզին է փակվում։ Հիմա սրանցից բացի կա երրորդ խնդիրը, որ կապված է պատվարի հետ։ 68 տարվա պատվար է սա կառուցված Սևանա լճի, չէ՞, Արփայի մասին խոսք։ Ուրեմն այնտեղ 100 միլիոն խորանարդ մետր լցվել է վերջին անգամ 11 թվականին։ Հիմա այդքան լցելու խնդիր կա, լցնել թե չլցնել։ Այդ բանը ես առաջարկություն եմ ներկայացրել տարածքային կառավարման նախարարությանը, որպեսզի լուրջ ուսումնասիրություն կատարվի հանձնաժողովը, ստեղծվեց հանձնաժողովը, տա եզրակացություն, որովհետև շատ պետք է այնտեղի ջուրը։ Այնտեղի ջուրը շատ օգտակար է Ախուրյանի ջրամբարի համար, որովհետև այնտեղից պետք է այնտեղ հիմնական խնդիրը սա է։ Ուրեմն
Այո, հիմա պարոն Ծոլակյան, մենք այդ հարցը արդեն երկար ժամանակ մեր քննարկման օրակարգում է և հիմա դա նորմալ ընթանում է։ Հսկան։ Շատ լավ։